Անգլիական պանիր։ Ունի թեթևակի կծու թթու համ։ Պատրաստում են կովի կաթից։ Պանիրն ստանալու համար օգտագործում են պաստերիզացված կամ հում կաթ, այն հասունանում է փաթաթված կտորի մեջ, հասունացման ժամկետը 60 օր կամ 6 ամիս, անգամ կարող է տևել մինչև 5 տարի։ Պատասխան՝ չեդեր։ Իտալական ամենահայտնի պանիրներից, որը տարբերվում է իր կապույտ գույնով և կծու համով, հայրենիքը համարվում է Լոմբարդիան։ Պանիրը պատրաստում են կովի կաթից։ Պատասխան՝ գորգոնզոլա։ Այս պանրի հայրենիքը համարվում է Ֆրանսիան։ Իր անունն ստացել է ֆրանսիական մի քաղաքի պատվին, քանի որ այս պանրի ամենավաղ թվագրությունները հայտնաբերվել են այդ քաղաքում։ Պանիրը պատրաստում են կովի կաթից։ Պատասխան՝ բերգ։ Իտալական սերուցքային պանիր։ 25% յուղայնությամբ սերուցքի արտադրության համար եռացնում են 70-ից 90 աստիճան ջերմաստիճանում, խառնելուց ավելացնում են գինեթթու և կիտրոնի թթու։ Երկարատև եռացնելն ավարտելուց հետո ապրանքանիշը սառեցնում են, շիճուկի հեռացման համար սեղմում են պարկերի մեջ և պահում են զով վայրում։ Պանրի պահպանման ջերմաստիճանը +0-ից 4 աստիճան է։ Պատասխան՝ մասկարպոնե։